Արման Բաբաջանյան, արձագանք եմ ձեզ։ Ուրեմն Մարտակերտի գյուղերի մասով կարելի է քարտեզը նայել եւ տեսնել, որ դրանք Աղդամի շրջանի գյուղեր են եղել, որոնց վերջի վարչատարածքային բաժանումով Արցախի հանրապետություն ներառել է Մարտակերտի շրջանում եւ պետքի չհիմնավորված հայտարարություններ անել։ Ինչ վերաբերվում է այս ձեր որակավորումներին, խնդրեմ, որպեսզի մնաք ավելի էթիկայի կանոնների շրջանակներում եւ մեղադրանքներ հնչեցնելուց հստակ, եթե իրավաբանական այդքան գիտելիք չունեք, ես ձեզ խոստանում եմ օժանդակել, հանցագործության մասին հաղորդում ներկայացնեք իրավապահ մարմիններին, կոնկրետ անձանց մեղադրանքներ ներկայացնելով մաֆիոզ, կլանային եւ այլն, ամբողջովին բարեր հնչեցրելը։ Կարող եք ցտե խոսեք։ Դե եկեք խոսեք, ես կսպասեմ կարձագանքը։ Խնդրում եմ, եկեք խոսեք, ես հետո կարձագանք եմ։ Որևիցե մեկը պատասխանատվությունից չի։ Տիկին Նազան, խնդրում եմ, կարգի հրավիրեք պատասխան։ Խնդրում եմ, պարոն Բաբաջանյան։ Խնդրում եմ չարձագանքել։ Լռություն, բոլորին եմ խնդրում։ Շարունակեք։ Իմ չափը ճանաչելու հետ կապված կարծում եմ, ստեղ պետք չի դրա մասին խոսել, դուք ձեր չափը ճանաչեք։ Դեր եթե ես սկսեմ ձեր նկարտումների մասին խոսել, ես եմ սկսել ընդհատելը։ Դե ինչի մասին է խոսքը։ Պարոն Բալան, լրացուցիչ ժամանակ կունենաք։ Ես տալու եմ լրացուցիչ ժամանակ, մինչև փոխնախարար ավարտի խոսքը։ Դրա համար խնդրում եմ լռություն։ Ընդհատում ա, չի թողում, պարոն Իգիցյան, ես այդքան բարեկրթություն ունեմ։ Դուք ունեք լրացուցիչ ժամանակ ձեր ազգանավոր գործընկերներին։ Ես եւս մեկ անգամ զսպվածության կոչ եմ անում եւ նորից իմ ծառայություններն եմ առաջարկում ձեզ օժանդակելու իրավապահ մարմիններին ներկայացնելու հաղորդում հանցագործության մասին անվճար։ Շնորհակալություն։